Գեղեցկուհի Վասիլիսան, ռուսական ժողովրդական հեքիաթ, թարգմանությունը և փոխադրությունը Հովհաննես Թումանյանի։ Լինում է չի լինում մի վաճառական, 12 տարվա պսակված է լինում, ունենում է միայն մի աղջիկ, անունը գեղեցկուհի Վասիլիսա։ Վասիլիսայի 8 տարին լրացած մերը մեռնում է, մեռնելիս աղջկանը կանչում է ասում. «Լսիր, Վասիլիսա, միտդ պահիր ու կատարիր իմ վերջին խոսքը, ահա ես մեռնում եմ ու իմ մայրական օրհնության հետ այս տիկնիկն եմ թողնում քեզ, միշտ մոտդ ու հետդ կպահես այս տիկնիկը, ոչ ոքի ցույց չես տալ, իսկ մի ցավ կամ վիշտ ունեցած ժամանակդ կերակուր կտաս իրեն, կկերակրես ու խորհուրդ կհարցնես, կուտի ու քեզ կասի, թե ինչ ճար ու հնար անես քո ցավին»։ Ասում է, աղջկանը համբուրում ու մեռնում։ Կնոջ մահից հետո, ինչպես սովորություն է, վաճառականը սուգ է պահում, հետո սկսում է մտածել, որ նորից ամուսնանա, ու ամուսնանում է մի այրի կնոջ հետ։ Այս այրին էլ ինքը հասակն առած կին է լինում, համարյա թե Վասիլիսային հասակակից էլ 2 աղջիկ է ունենում։ Վասիլիսան իրենց տեղի առաջին գեղեցկուհին է լինում, խորտմերն ու իր աղջիկները նախանձում են նրա գեղեցկության վրա ու շատ բանի դներով չարչարում են, որ աշխատանքից նիհարի, արևից ու քամուց սևանա, մի խոսքով օր չեն տալի։ Վասիլիսան այս ամենը տանում է անտրտունջ ու ընդհակառակը, օրն օրի վրա լցվում, լավանում է, այնինչ խորտմերն ու իր աղջիկները իրենց ներսի չարությունից հալվում են, մաշվում ու նիհարում, թեև ամբողջ օրը ձեռները ծալած աղջիկ պարոնների նման տանը նստած են լինում։ Ոչ ոք էլ չի իմանում սրա գաղտնիքը, չեն իմանում, թե այս բոլորը Վասիլիսայի մոր թողած տիկնիկն է անում։ Բաժին կտային, Վասիլիսան ամենալավ պատառը կպահեր իր տիկնիկի համար։ Երիկունը, երբ ամենքը կպառկեին քնելու, նա իր նկուղում կփակվեր ու տիկնիկի հետ կխոսեր. «Տիկնիկ ջան, առ, անուշ արա, իմ սև դարդին ականջ արա, հորս օջախում ապրում եմ ես, միշտ անխնդում ու լուռ էսպես, իմ խորտմերը խաթուն խանում, ինձ աշխարհքից դուրս է անում, ասա, հոգիս, այս ցավի դեմ ես ինչ անեմ, ես ոնց անեմ»։ Տիկնիկը կուտեր, խորհուրդներ կտար, կմխիթարեր, առավոտն էլ նրա բանն ու գործն էլ ինքը կաներ։ Վասիլիսան իրեն համար դինջ ու հանգիստ կնստեր ծառերի շվակներում, ծաղիկ կքաղեր ու մին էլ այն կտեսներ, որ իր մարգերը քախանած են, բանջարեղենը ջրած, ջուրը բերած, կրակն արած։ Այսպես մի քանի տարի անց է կենում, Վասիլիսան մեծանում է, հասնում, դառնում հարսնացու։ Ամեն կողմից փեսացուները խնամախոսներ են ղրկում նրան ուզելու, իսկ խորտ մոր աղջիկներին հարցնող չկա։ Չարկինը ավելի է կատաղում ու բոլոր եկողներին իբեան են է պատասխանում, թե մեծերից առաջ փոքրին չեմ կարող մարդու տալ։ Խնամախոսներին այսպես ճամփու է դնում ու բռնում Վասիլիսային ծեծում, ջարդում, ջիգրը նրանից է հանում։ Մի անգամ էլ այս վաճառականը առևտրական գործերով ուրիշ աշխարհ է գնում, խորտմերն ուրիշ տուն է փոխվում։ Իսկ այս նոր տան կողքին մի մութն անտառ է լինում։ Այն անտառում էլ բնակվելիս է լինում մի կախարդ պառավ, որ ոչ ոքի մոտ չի թողնում, մարդկանց այնպես է ուտում, ոնց որ հավիճ ուտեր։ Խորտմերը ամեն մի դատարկ բանի համար շարունակ անտառն է ղրկում իր աչքի փուշ Վասիլիսային, թե ինչ է կախարդի ճանկն ընկնի, բայց տիկնիկը միշտ Վասիլիսային ճամփա է սովորեցնում, չի թողնում կախարդի որջին մոտենա, ու ամեն անգամ էլ Վասիլիսային ողջ առողջ վերադառնում է տուն։ Այսպիսով հասնում է աշունքը։ Մի աշունքվա իրիկուն մերը 3 աղջկա ձեռքն էլ գործ է տալի, են էլ դաս։ Մինը պետք է ժանյակ գործեր, մյուսը գուլպա աներ, Վասիլիսան էլ պետք է մաներ։ Այս կախարդը տան բոլոր ճրագները հանգցնում է, մենակ մի մոմ է թողնում վառած, ու ինքը պառկում է քնի։ Աղջիկները բանում են, բանելու ժամանակ, որ մոմի պատրույգ ներվում է, խորտմոր աղջիկներից մինը մաղաշն առնում է, իբրև թե մոմի քիթը կտրի, ուղի, ուղղելու փոխարեն իբրև թե հանկարծ լույսը հանգցնում է։ Դու մի ասիլ մերն է սովորեցնել, որ այդպես անի։ Հիմա ինչ անենք, ասում են աղջիկները, լույս չկա, դասերս էլ կիսատ են։ Ինչ պետք է անենք, պետք է մինս ու մինս գնանք կախարդ պարավից կրակ բերենք։ Ինձ իմ ձեռի ասեղներն են լույս տալի։ Կրակն ինչ եմ անում, ինչ ուզում է լինի, ես չեմ գնա, ասում է ժանյակ գործող աղջիկն ու տեղը պինդ նստում։ Ես էլ չեմ գնալ, այն կողմից վրա է բերում մյուս քույրը, որ գուլպա էր գործում։ Ինձ իմ միլերի լույսն էլ է բավական։ Դե վեր դու գնա, միաձայն կանչում են, երկուսն էլ դուրս են հրում Վասիլիսային։ Գնա, կախարդ պարավից կրակ արբեր։ Վասիլիսան վեր է կենում, գնում իր նկուղը, պահած ընթրիքը դնում է տիկնիկի առաջն ու ասում. «Տիկնիկ ջան, առ, անուշ արա, իմ սև դարդին ականջ արա,
Ինձ ղրկում են կրակ բերեմ չար պառավից, չար պառավը կուտի հո ինձ։ Ասա հոգիս, էս ցավի դեմ ես ինչ անեմ, ես ոնց անեմ։ Տիկնիկը, որ ուտում է պրծնում, աչքերը ջուխտ մոմի պես վառվում են, ասում է. Մի վախենալ, Վասիլիսա, ուր որ ղրկում են գնա, միայն թե ինձ հետդ պահիր, ես որ հետդ լինեմ, պառավը քեզ բան չի անիլ։ Վասիլիսան վեր է կենում, տիկնիկը գրպանն է դնում ու ճամփա ընկնում դեպի մութն անտառը։ Գնում է, բայց ոչ մեռած է, ոչ կենդանի։ Հետը դնում է, հետը դողում։ Մին էլ են է տեսնում, մի սիպտակ ձիավոր ցոլած ու անցավ։ Ինքը սիպտակ, հագինը սիպտակ, ձիուսարքը սիպտակ ու սկսեց ծեքել։ Մի քիչ էլ գնում է, տեսնում, հիմի էլ մի կարմիր ձիավոր անցավ։ Ինքը կարմիր, հագինը կարմիր, տակինը կարմիր, այսպես էլ արևը բացվեց։ Օր ու գիշեր գնում է Վասիլիսան, մին էլ մյուս օրվա իրիկունը դուրս է գալիս այն բացատը, որտեղ կանգնած է լինում կախարդ պառավի խրճիթը։ Խրճիթի 4 կողմից ցանկապատը մարդկային ոսկորներից եւ այստեղ այնտեղ վրենցից հանած մարդկային գանգեր։ Դարպասի սյուների փոխարեն մարդկային ոտներ, փակիչի տեղը ձեռներ, կողպեքի տեղակ ատամները վրեն ծնոտներ։ Սարսափից մարում է Վասիլիսան, ուտեղն ու տեղը քարանում մնում, եւ ահա դարձյալ մի ձիավոր, ինքը սև, հագինը սև, տակինը սև, քշած գալիս է ու կախարդի դրանը չքվում տեղն ու տեղն անհետանում, ու վրա է հասնում գիշերը։ Բայց ցանկապատի վրա ցից հանած գանգերի աչքերը լույս են տալի մթում, ու բացատն այնպես է լուսավորում, ոնց որ մի ցերեկ լիներ։ Վասիլիսան ահից ու սարսափից դողում է, բայց չի իմանում որ կողմը փախչի, մնում է մեղված։ Հանկարծ անտառից մի զարհուրելի աղմուկ է լսվում, ծառերը ճռճռում են, խաշամը խշխշում է։ Դու մի ասիր, կախարդ պառավն է, անտառից դուրս է գալիս։ Գալիս է սանդի մեջ մտած, թակով թակելով, ջարդելով ու հալածելով, աբլով հետքը սրբելով։ Գալիս է դրանը կանգնում, 4 կողմի վրա հոտոտում ու իրեն վրչում։ Թու, մարդահոտ է գալիս, ով կա այստեղ։ Վասիլիսան այն կողմից աղ ու դողով մոտենում է, խորը գլուխ է տալիս ու ասում. Ես եմ Նանի ջան, իմ խորտ մոր աղջիկներն ինձ ղրկել են քեզ մոտ կրակի։ Լավ, ասում է կախարդը, ճանաչում եմ ինչ պտուղներ են։ Դե ինձ մոտ կացի ու աշխատի, որ ինձ մոտ կենաս ու աշխատես, կրակ կտամ տանես նրանց համար, թե չէ, քեզ էլ կուտեմ։ Հետո դառնում է իր դարպասին ու ճչում. Հեյ, բացվեցեք, ամուր փակեր, ետ գնացեք, լեն դարպասներ։ Դռները իսկույն բացվում են, կախարդը սուրելով ներս է մտնում, Վասիլիսան էլ ետևից, ու բոլորը նորից փակվում են։ Ներս է մտնում, թե չէ, կախարդ պառավն իր թախտի վրա ձգվում է ու Վասիլիսային ասում. Հապա մի էստեղ բեր կրակի կողքին ինչ որ կա, սոված եմ, ուզում եմ հաց ուտեմ։ Վասիլիսան ցանկապատի գանգերից մարխը վառում է ու իր ետևից բերում ուտելիքները, պառավի առաջը շարում։ Ուտելիքն այնքան է լինում, որ 10 հոգի ուտեին հերիք կաներ։ Ներքնատնից էլ գինի, արաղ է բերում, ու պառավը նստում է ընթրիքի։ Բոլորն ուտում է խմում, Վասիլիսային թելմացքից մի քիչ բան է թողնում ու վրչալով պառկում է քնի։ Քնելուց առաջ գլուխը վեր է քաշում, Վասիլիսային ասում. Լավ մտիկ արա, հա, առավոտը, որ ես կերթամ, դուռը կսրբես, խրճիթը կապլես, ճաշը կեփես, լվացքը կանես, հետո կերթաս, հորիս մի թաղար ցորեն կհանես, կընտրես, սև տրիճը կջոկես, միայն թե տես, ամեն բան արած լինես, այնպես ինչպես ասում եմ, թե չէ քեզ կուտեմ։ Պատվիրում է ու քնում։ Վասիլիսան պառավի թերմած քտանում դնում է իր տիկնիկի առջև, հետն արտասուք է թափում, հետն ասում. Կեր տիկնիկ ջան, անուշ արա, իմ սև դարդին ականջարա, չար պառավը իմ ուժից վեր, տվել է ինձ ծանր գործեր։ Անեմ, այնքան ես ուժ չունեմ, չանեմ, կուտի, ես ինչ անեմ։ Տիկնիկը պատասխանում է. Մի վախենա, սիրուն Վասիլիսա, հաց կեր, աղոթիր ու քնիր, լույսը կգա բարին հետը։ Առավոտը ծեքին զարթնում է Վասիլիսան, տեսնում է պառավն արդեն վեր է կացել, լուսամուտից դուրս է նայում ու գանգերի աչքերն հետզհետե մարում են։ Ահա ցոլած եւ սիպտակ ձիավորն ու լույսը բացվեց, պառավը դուրս ելավ, սուլեց, հայտնվեցին սանդը, թակն ու ոտնավելը, ցոլած կարմիր ձիավորը, արևը ծագեց, ու պառավը մտավ սանդի մեջ, դրավ գնաց թակով թակելով, ջարդելով, փշրելով ու քշելով, ոտնավլով հետքը սրբելով ու ավլելով։ Վասիլիսան էլ ետ մնում է մենակ, ման է գալիս պառավի տունը, աչք հիացում, ամեն անկյունը մնում է զարմացած ամեն բանի լիության վրա։
Ապա սկսում է միտք անել, թե ինչպես անի, որ պարավի պատվերը կատարի, լինել տեսնում է ամեն բան կատարած, պատրաստ ու տիկնիկը ցորնի միջին վերջին տերեպուկներն է ջոկում։ Քեզ միայն այն է մնում, որ կերակուրն եփես, Վասիլիսա, ասում է տիկնիկը ու մտնում գրպանը։ Իրիկնադեմի Վասիլիսան սեղանը բաց է անում ու սպասում է պարավին։ Սկսում է մտնաժորել։ Դարպասի առջև սևին է տալիս սև ձիավորն ու ակնագիր մութը կոխում է գետինը։ Միայն գանգերի աչքերն են, որ վառվում են խավարում։ Ապա անտառը սկսում է ճռճռալ ու խաշամը խշխշալ։ Պարավը գալիս է, Վասիլիսան դուրս է գալի դեմը։ Ամեն բան պատրաստ է, թե չէ։ Պատրաստ է, նանի ջան, արի քո աչքովը տես, պատասխանում է Վասիլիսան։ Պարավը ներս է մտնում, տեսնում ամեն բան պատրաստ ու կատաղում է, որ բարկանալու բան չկա, ասում է. Դե լավ, ու ճչում է. Իմ ընկերներ, իմ աշձեռներ, եկեք տարեք իմ աղունն աղացեք։ Այս ձենի վրա 3 ճյուղ ձեռքեր են հայտնվում, ցորենն առնում տանում։ Պարավն ուտում է կշտանում, սկսում է պառկել ու Վասիլիսայի նոր հրամաններ է տալիս, ասում է. Էկուց էլ են կանես, ինչ որ ասել էի։ Ու բացի դրան, հորից մի թաղար խաշխաշի սերմը կհանես ու հող կջոկես, հատիկ, չեմ իմանում, թե ով է հողն ու խաշխաշն իրար խառնել։ Ասում է երեսը պատին անում ու խրմփացնում։ Վասիլիսան գնում է դարձյալ տիկնիկին ուտեցնում ու հարցնում. Աղոթիր ու քնիր, Վասիլիսա, պատասխանում է տիկնիկը, լույսը կգա բարին հետը, ամեն բան պատրաստ կլինի վաղը։ Առավոտն էլ ետ իր սանն է մտնում պարավն ու գնում, իսկ Վասիլիսան իր տիկնիկի հետ ամեն բան անում և վերջացնում է։ Պարավն իրիկունը վերադառնում է, մտիկ է տալիս ու կանչում. Իմ աշձեռներ, իմ ընկերներ, եկեք տարեք խաշխաշից յուղ հանեցեք ինձ համար։ Իսկույն հայտնվում են 3 ճյուղ ձեռներ, խաշխաշն առնում են տանում, ապա պարավն ընթրիքի է նստում, իսկ Վասիլիսան լուռ կանգնած է առաջին։ Ինչու չես խոսում, հարցնում է կախարդը, այնպես լուռ ու մունջ կանգնել ես, կարծես թե բերանումդ լեզու չկա։ Չեմ համարձակվում խոսեմ, նանի ջան, պատասխանում է Վասիլիսան, իսկ եթե դու հրաման ես տալիս խոսելու, մի բան կհարցնեմ։ Հարցրու, միայն թե իմացած եղիր, լավ չի, որ ամեն բան իմանաս, շատ իմանաս, շուտ կպառավես։ Ես այն էի ուզում քեզ հարցնեմ, նանի ջան, ինչ որ աչքով տեսել եմ։ Այստեղ գալիս ճամփի մի ձիավոր ընկավ աչքովս, ինքը սիպտակ, հագինը սիպտակ, տակինը սիպտակ։ Հեն ով է այն ձիավորը, նանի ջան։ Այն իմ պայծառ օրն է, պատասխանում է կախարդը։ Հետո տեսա մի ուրիշ ձիավոր, ինքը կարմիր, հագինը կարմիր, տակինը կարմիր, հեն ով է։ Այն էլ իմ կարմիր արևն է։ Իսկ այն սև ձիավորն ով է, որ քո դարպասի դրանը վրա հասավ, ինքը սև, հագինը սև, տակինը սև։ Այն էլ իմ մութ գիշերն է։ 3-ն էլ իմ հավատարիմ ծառաներն են։ Վասիլիսան այստեղ հիշում է 3 ճյուղ ձեռներն ու լռում։ Էլ ինչու չես բան հարցնում։ Էս էլ հերիք էր, նանի ջան, չէ՞ որ դու ինքդ ասիր, թե որ շատ իմանամ, շուտ կպառավեմ։ Լավ ես անում, որ այն ես հարցնում, ինչ որ դուրսն ես տեսել։ Այն չես հարցնում, ինչ որ ներսն ես տեսել։ Ես չեմ սիրում, որ իմ տան աղբն ու կեղտը դուրս են հանում ու շատ հետաքրքիրներին ուտում են։ Դե կաց, հիմի էլ ես քեզ հարցմունք անեմ։ Դու այդ ինչպես ես կարողանում անել ու հասցնել այսքան գործը, որ ես քեզ հանձնարարում եմ։ Իմ մոր օրհնանքն է ինձ օգնում, նանի ջան, պատասխանում է Վասիլիսան։ Ոնց թե, դու օրհնած ես։ Հա։ Դե այստեղից դուրս գնա, կորի դու, օրհնված աղջիկ։ Օրհնվածներն ինձ պետք չեն այստեղ։ Ասում է ու խրճիթից դուրս քաշում, դարպասից դուրս հրում, ցանկապատի վրա վառվող աչքերով գանգեիզմինն էլ մի ձողի ծեր է անցկացնում, ձերը տարի թե «Էս էլ քեզ կրակ, քո խորթ մոր ու իր աղջիկների համար, չէ՞ որ նրանք քեզ կրակի են ղրկել ինձ մոտ, որ իրենց համար կրակ տանես»։ Ու վազում է Վասիլիսան, վազում է դեպի տուն, ձեռքի գանգը ճամփին լույս է տալի մինչև ծեքը, ու ծեքին հանգչում։ Մյուս օրն իրիկունը վերջապես տուն է հասնում։ Որ հասնում է, ուզում է ձեռքի գանգը դեն գցի, մտքումն ասում է. մինչև հիմի երևի արդեն կրակ կլինեն արած։ Այս մտքի մեջ մին էլ հանկարծ գանգից մի խուլ ձեն է գալի։ Ինձ դեն մի գցի, տար քո խորթ մոր մոտ։ Տան էլ մտիկ է տալիս, տեսնում է մութը, կրակը չի երևում, գանգը հետը ներս է տանում։
Խորթմերն ու աղջիկները Վասիլիսային որ տեսնում են, սկզբում ուրախ հանդիպում են, պատմում են, թե այն օրվանից ինչ դու գնացել ես, մեր տանը դեռ կրակ չի վառվել։ Մենք չենք կարողացել կրակ անենք, հարևաններից էլ ինչքան բերել ենք, տուն ենք հասցրել, թե չհանգել է։ Հիմի քո կրակը վառ կմնա, ասում է խորթմերը։ Գանգը ներս են տանում, թե չէ, աչքերն այնպես են նայում խորթմորն ու իր աղջիկներին, որ էրում են, կրակում։ Ուզում են թաքչեն, բայց ուր որ թաքչում են, աչքերը ամեն տեղ հետևում ու նայում են նրանց, էրում, կրակում են նրանց։ Ու լուսադեմին խորթմերն ու իր աղջիկներն արդեն էրվել ածուխ էին կտրել, միայն Վասիլիսային էր, որ ոչինչ չէր եղել։ Առավոտը Վասիլիսան գանգը հողումը թաղում է, տան դուռն ամուր կողպում, ինքը գնում է քաղաք, մի անորդի պարավի խնդրում է, որ մոտը կենա, մինչև իրեն հետը օտարությունից գա։ Պարավը սիրով ընդունում է իր աղջկա նման։ Վասիլիսան է նրան սիրում, պատվում է իր մոր պես, մոտը ապրում է ու սպասում։ Պարապությունից որ հոգնում է, մի օր էլ պարավին ասում է. «Էսպես պարապ-սարապ նստելուց հոգնում եմ, նանի ջան, ինչ կլինի, գնաս վուշ առնես բերես, մանած անեմ»։ Պարավը գնում է վուշ է առնում բերում։ Վասիլիսան նստում է մանած անում, այնքան բարակ ու նուրբ, ոնց որ մաս։ Մանածն անում է պրծնում, հիմի պետք է գործի, բայց այն տեսակ տորոք չի գտնում, որ այն մանածի գա։ Ոչով էլ չի կարողանում շինի։ Վասիլիսան էլ ետ իր տիկնիկին է խնդրում։ Տիկնիկն ասում է. «Գնա ինձ համար մի հին տորք բեր, ու մի մաքուկ, մին էլ մի քիչ ջի ու ձար։ Ես ձեզ համար ամեն բան կշինեմ»։ Վասիլիսան գնում է գտնում ինչ որ հարկավոր է, տալիս է տիկնիկին, ինքը քնում, առավոտը վեր է կենում, տեսնում տիկնիկը մի հիանալի տորք է շինել։ Վասիլիսան կտավը հինում է, նստում, գործում ու ձմեռվա վերջը արդեն պատրաստ է լինում մի կտավ, որ ասեղի ծակով նանց կկենար։ Գարունքը կտավը ճերմակեցնում են ու Վասիլիսան պարավին ասում է. «Նանի ջան, տար էս կտավը ծախի, փող բեր, քեզ լինի»։ Պարավը կտավի մտիկ է անում, մնում է բերանը բաց, ասում է. «Աղջիկ ջան, էս կտավը թագավորին վայել կտավ է, արի տանեմ պալատը տեսնեմ»։ Էս կտավն առնում է պարավը, գնում թագավորի պալատի մոտերքը պտտվում։ Թագավորը նկատում է, որ մի պարավ իր պալատի մոտերքը պտտվում է, ասում է. «Ինչ ես ուզում, այն անի»։ Պարավը թե թագավորն ապրած կենա, ես քեզ վայել մի են տեսակ ապրանք եմ բերել, որ ուզում եմ դու տեսնես։ Թագավորը հրամայում է պարավին ներս բերեն։ Պարավին որ ներս են բերում, թագավորը կտավը տեսնում է, էստեղ էլ սրա բերանն է մնում բաց, ասում է. «Ինչ է սրա գին, այն անի»։ Թե սրան գին չունի, թագավորն ապրած կենա, քեզ նվեր եմ բերել։ Թագավորը շնորհակալություն է անում, ինքն էլ իր կողմից պարավին է նվերներ տալիս ու արձակում։ Ուզում են էս կտավից թագավորի համար շապիկ կարեն, բերում են ձևում, բայց այնպես կարող չեն գտնում, որ կարի։ Ման են գալիս ման, վերջը թագավորն էլ պարավին կանչում է, ասում. «Այն անի, ոնց որ էս կտավը գործել ես, այնպես էլ պիտի կարես, թե չէ ուրիշ կարող չկա»։ Պարավն ասում է. «Թագավորն ապրած կենա, ոչ ես եմ մանելու գործել, էս կտավը ոչ էլ ես կարող եմ կարել, մի որդեգրուհի ունեմ տանը, էս նրա ձեռքի գործն է»։ Լավ, որդեգրուհիդ լինի, տար տուր նրան, թող նա կարի։ Պարավը վերադառնում է տուն, Վասիլիսային պատում ինչ որ պատահել էր։ Ես էլ գիտեի, որ էս գործը վերջը ինձ էր հասնելու, ասում է Վասիլիսան, փակվում է իր սենյակում ու սկսում է կարել։ Գիշեր ցերեկ է անում, կարում, պատրաստում, տալիս է պարավին, թե դե տար տուր թագավորին։ Պարավը շապիկն առնում է տանում պալատը, տալիս թագավորին, իսկ Վասիլիսան երեսը լվանում է, գլուխը սանրում, հագնվում, զուգվում, նստում լուսամուտի առաջն ու սպասում։ Սպասում է, թե տեսնի ինչ պետք է լինի։ Մին էլ է տեսնում, որ թագավորի մարդիկը գալիս են դեպի պարավի տունը, գալիս են ներս են մտնում ու հայտնում, թե ով է կարել թագավորի շապիկը։ Թագավորն ուզում է նրան տեսնի ու ինքը իր ձեռքով վարձատրի։ Վասիլիսան վեր է կենում, գնում թագավորի առաջին կանգնում։ Թագավորի տեսնելն ու սիրահարվելը մին է լինում։ «Էլ ես քեզանից ձեռք քաշողը չեմ, սիրուն Վասիլիսա», ասում է թագավորը։ «Այսօրվանից դու իմն ես, ես էլ քոնը։ Այսօրվանից իմ կյանքի ընկերն ու իմ աշխարհքի թագուհին ես դու», ասում է, ձեռիցը բռնում, բարձրացնում, նստեցնում իր կողքին ու սկսվում է հարսանիքը։ Վասիլիսայի հերն էլ վրա է հասնում, աղջկա բախտավորությունը տեսնում է, ուրախանում, աշխարհքովը մին է լինում, ու այն մնալն է, որ մնում է աղջկա մոտ, իր մերացու պարավին էլ չի մոռանում։ Վասիլիսան բերում է պալատ, պահում է իրեն մոտ, իսկ տիկնիկից չի բաժանվում, մինչև մահը, ու միշտ ամեն տեղ պահում է իր գրպանում։